Հայոց Ներսես կաթողիկոսի ընդհանրական թուղթը համայն հայ ժողովրդին, որի առաջնորդությունը վստահվեց նրան Տիրոջ կողմից։ Ներսես ծառա Քրիստոսի և նրա ողորմությամբ Հայոց կաթողիկոս, հայ ժողովրդի բոլոր հավատացյալներիդ, արևելքում մեր Հայաստան աշխարհի մեջ բնակվողներիդ, արևմուտքում պանդխտությամբ թափառողներիդ, տարբեր երկրներում այլալեզու ազգերի մեջ դեգերողներիդ, մեր մեղքերի պատճառով աշխարհի բոլոր ծագերում, քաղաքներում, դղյակներում, գյուղերում ու ագարակներում ցրվածներիդ, ձեզ բոլորիդ, քահանայապետերիդ և քահանաներիդ, վանականներիդ և քաղաքաբնակներիդ, իշխաններիդ և հպատակներիդ, հեծյալ և հետևակ զինվորների դասերիդ, գավառապետերիդ և գործավարներիդ, տանուտերերիդ և երկրագործներիդ, վաճառականներիդ և արհեստավորներիդ և նրանց, ովքեր սեփական կամքի ընտրությամբ և հոժարությամբ ընթանում են այս կյանքի զանազան ճանապարհներով, աշխարհիկ կամ գերաշխարհիկ կյանք վարող առանց և կանանց, մանուկներին և երիտասարդներին, չափահասներին և ծերերին, սիրո և խաղաղության ողջույն թող հասնի աստվածընկալ և փրկական սուրբ նշանից, հոգու հրեղեն լեզուները ընդունած առաքելական նշխարներից, մեր Սուրբ Լուսավորչի աջից և աթոռից։ Այս ամենի առաջ աղաչելով պաղատում ենք Աստծուն ձեր հոգիների փրկության համար, որպեսզի բացեք ձեր մտքի ականջները, ունկնդրելու աստվածային այս խոսքը, որ պիտի մատուցենք ձեզ Աստծո պատվիրաններից, որպեսզի արդարության շավիղներում մեր կողմից առաջնորդվելով, ձեզանից յուրաքանչյուրը արժանի լինի երկնավոր Հոր տան օթևաններից մեկը ժառանգելու։ Ես էլ բոլորիցդ հայցում եմ, որ աղոթեք նաև մեզ համար, որպեսզի երբ Աստված կանչի և պահանջի մեզանից ձեզ համար տարած գործունեության հաշիվը, կարենանք բարվոք տալ։ Ի գիտություն ձեզ բոլորիդ հայտնում եմ, որ մեր հոգևոր հայրն ու մարմնավոր եղբայրը Գրիգոր Սրբազան կաթողիկոսը, Հայաստանյաց մեծ լուսավորչի աթոռակալն ու արյունակիցը, նաև նրա նմանակիցը իր անձի մաքրությամբ և իմաստությամբ, նա, որ երկար ժամանակ բարվոք հովվեց բանավոր հոտդ, որ Քրիստոս տվեց նրան ինչպես Պետրոսին, ասելով. «Արածեցրու իմ ոչխարներին», որ նահապետների պես տարիքի ավարտին հասնելով նախքան իր վախճանը, Սուրբ Հոգու ներգործությամբ կանչեց եպիսկոպոսներին, վարդապետներին և սուրբ լեռան հայրերին և ուրիշներին այլ կողմերից, և թեպետ նախապես անարժան համարելով մեր անձը, շատ անգամ հրաժարվում էինք այսպիսի հրավերից, սակայն այս անգամ ինքն ու եպիսկոպոսների ժողովը, հակառակ մեր կամքի, բռնադատաբար մեր անարժանությանը գահակալ ձեռնադրեցին Հայկի ազգիս և Թորգոմիտան կաթողիկոսության աթոռին։ Եվ ի վերուստ տրված պատվերը կատարելուց հետո 3 ամիս անց նա կոչմամբ առ Քրիստոս փոխվեց, դասվելով հայրերի հետ որպես հայրապետ, առաքյալների հետ որպես 12-ի լրացում, արդարության համար հալածվածների հետ որպես հալածանքների ու ճշմարտության հակառակորդների զանազան փորձությունների մեջ համբերող, փառավորյալների հետ որպես կյանքի մեջ Աստծուց և մարդկանցից պատվված, որի մահն իսկ Տիրոջ առջև գերագույն սուրբերի նման պատվական եղավ, որոնց մասին ասում է մարգարեն. նա այս աշխարհի ծովի մեջ հավատքի նավով, Սուրբ Հոգու մողումով, ճշմարտությամբ և առաքինությամբ ուղիղ նավելով, անվնաս հասավ անքույտ և անալիք նավահանգիստը և մեզ թողեց այս տաժանելի և անցավոր կյանքի մեջ, երևելի և աներևույթ օձերի, կարիճների, զանազան գիշատիչ գազանների մեջ և ոչ միայն սրանց, այլև հոգևոր և մարմնավոր բեռների ծանրության տակ։ Այս նեղություններից թեթևանալով նա թռավ հոգիների կայանը, մեր տկար և անզոր ուսերին հանձնելով եկեղեցու ողջ ծանր հոգսը։ Եվ ես այս բոլորի մեջ սարսուռով զարհուրում եմ, մտաբերելով Աստծո դատաստանի այն ահն ու երկյուղը, որ հին և նոր կտակարաններում ասված է հովիվների և առաջնորդների մասին, այնքան, որ այս ամենի երկյուղից չարչարված անձիս ոչ աչքերը քուն ունեն և ոչ էլ կոպերը նինջ։ Քանզի հոգևոր առաջնորդության այս մեկ գործը բաժանվում է բազմաթիվ տիտղոսների և զանազան մեծ ու փոքր պաշտոնների՝ կաթողիկոսություն և հայրապետություն, եպիսկոպոսություն և քահանայություն։ Եվ նա, ով սրանց մեջ մեծն է, ծայրագույն բեռների տակ է որպես բոլորին իր մեջ պարունակող։
Սակայն ըստ գործի յուրաքանչյուրի էլ թե քահանայության եւ թե քահանայապետության անունները նույնն են, քանզի երկուսն էլ վերակոչվում են ծնող, դայակ, վարդապետ, բժիշկ, տեսուչ, հովիվ, առաջնորդ, միջնորդ, դատավոր եւ այլ բազմաթիվ անուններով, որոնցով կատարվում է Աստվածպաշտության խորհուրդը եւ Քրիստոսի եկեղեցու օրենքը ամբողջական է մնում։ Արդ ինչպես կարող է մեկը ի ծնե օտարներին լինել ծնող կամ դայակ ըստ Պողոսի, քանզի ասում է. «Որդյակներս, դուք, որոնց համար վերստին երկունքի մեջ եմ, մինչև որ Քրիստոս կերպարանվի ձեր մեջ»։ Եվ դարձյալ, ինչպես մի դայակ, որ մանուկներ է կերակրում, այնպես էլ մենք գթացինք ձեզ։ Քանզի ծնվածները բնությունից սիրում են իրենց ծնողներին եւ սնուցվածները դայակներին, իսկ որոնց նկատմամբ սիրո փոխարեն կա ատելություն եւ օտարություն, ինչ հույս այդպիսիներին աստվածային խոսքով վերստին ծնելու, ապաշխարության կամ հայրորեն ուսումով եւ Տիրոջ երկյուղով նրանց ուսուցանելու։ Ինչպես կարելի է լինել վարդապետ, ուսուցիչ եւ քարոզիչ Աստծո հրամանով ելնել Սիոնի բարձր լեռը, որը Սուրբ եկեղեցին է, ավետարանի խոսքը հնչեցնել ու չվախենալ, կամ ինչպես Պողոսը Տիմոթեոսին է ասում, քարոզել խոսքը, շարունակ հայտարարել այն, ժամանակին լինի թե տարաժամ, հանդիմանել, սաստել, հորդորել այնտեղ, ուր աշակերտները ցրված են եւ ոչ հավաքված վարժարանում, եւ որոնք ոչ թե ճշմարիտ իմաստությունն են ցանկանում սովորել, այլ ստություն եւ նանդրություն, չարության մեջ կատարյալ են, իսկ բարության մեջ անկատար։ Ինչպես կարող ենք բժիշկների նմանվել մոլորական վիշապի խայթոցներից հիվանդացած հոգիների համար, ջանալով նրանց բուժել բնական կամ անբնական ախտերից, երբ հիվանդները ոչ միայն չեն փնտրում հոգևոր բժիշկների առողջարար արվեստը, այլև հանդիմանելիս եւ խրատելիս դառը մաղձերով ապականված տամոքսի ցավերից տառապողների պես դժկամում են օգտակար դեղերը խմել։ Եվ ոչ միայն այս, այլև ընդդիմաբանում են, թե բժիշկ նախ անձդ բժշկիր այդպիսի ցավերից եւ ապա միայն ինձ մոտեցիր քո հանդիմանական խոսքերով։ Կամ ինչպես կարելի է տարածությամբ եւ սիրով մեզանից այնքան հեռու եղողներին առաջնորդել ըստ Աստծո հրամանի, որը Եզեկիելն ասում էր. «Մարդու որդի, քեզ տեսուչ կարգեցի Իսրայելի տան վրա, եթե աղաղակով չազդարարես թշնամու դարանակալությունն ու ասպատակությունը, եւ նրանք սպանվեն կամ գերվեն, նրանց արյունը քո ձեռքից պիտի պահանջեմ»։ Այս ամենի մեջ միայն որպես մխիթարություն ունենք մյուս խոսքը, որ Աստված ասում է նույն մարգարեին. «Եթե քո խոսքը լսեն եւ անզգույշ լինելով կորստյան մատնվեն, դու քո անձը կփրկես եւ իրենք պարտական կլինեն իրենց արյանը»։ Եվ ինչպես կարող ենք հովության օրենքը կատարել, աստվածային օրենքների մարգագետինների մեջ հանգստացնել եւ հոգու կենդանարար ջրով իմաստությամբ սնուցանել, գայլերին հալածել եւ վիրավորներին բժշկել, երբ հովիվն ու հոտը իրարից հույժ հեռու են։ Ինչպես կարող ենք առաջնորդ լինել այնպիսիներին, որոնք չեն կամենում առաջնորդի հետքերով դեպի երկինք տանող հասցնող արքունական ճանապարհով ընթանալ, այլ գնում են լայն եւ ընդարձակ պողոտայով, որ դժոխքի հատակն է հասցնում։ Ինչպես կարող ենք միջնորդ լինել Աստծո եւ այնպիսի մարդկանց միջև, որոնք չեն ցանկանում պահել ուխտը, որ կնքեցին Աստծո հետ մկրտությամբ հրաժարվելով սատանայից եւ նրա բոլոր գործերից ու պատրանքներից, այլ դրժելով ուխտը, որը փրկության օրը կնքեցին Սուրբ Հոգու հետ, հոժար կամքով, խոսքով ու գործերով չարին են հետևում։ Ինչպես կարող ենք քահանայապետական դատավարություն անել մի այնպիսի ազգի մեջ, որը ոչ միայն աստվածային օրենքների դատաստանին չի ենթարկվում եւ չի հնազանդվում, այլև անիրավ դատավոր է դառնում եկեղեցու դատավորների վրա եւ սեփական աչքում գերան ունենալով հանդերձ չարաչար բամբասանքներով եւ անդուռ բերանով անդադար դատում է նրանց վարքի հանցանքների շյուղերը։ Եվ արդ քանզի իրականությունն այսպիսին է, զարհուրում եւ դողում եմ Աստծո դատաստանի երկյուղից, որ չլինի թե Աստծուց ինձ հանձնված տնտեսության այս գործը փառքի փոխարեն անարգանքի պատճառ լինի, խոստացած անթառամ պսակի փոխարեն ամոթահարության։ Եվ բարի ու հավատարիմ ծառա լսելու փոխարեն, ինչպես այն ծառաները, որոնք գործադրելով տրված տաղանդները շահ բերեցին Տիրոջը, անշահ ծառայի նման լսեմ ահավոր ու սարսափելի հրամանը, թե չար եւ վատ ծառա,
պետք է խոսքիս արծաթը սեղանավորներին տայիր, այսինքն մարդկանց հոգիներին, եւ ես գալով տոկոսով պահանջեի իմը, այսինքն քեզնից լսած խոսքի հետ նաեւ լսողների կողմից գործերի կատարումը։ Եվ քանզի ծառայակիցներիդ չտվեցիր հոգիների կերակուրը, երբ լսելու ժամանակն էր, ուստի ասում եմ, վերցրեք դրանից շնորհներիս արծաթը եւ տվեք նրան, ով կատարելապես խոսքս աճեցրեց ըստ 10 քանքարների կատարյալ թվի, եւ դրածս գործի ծառայության մեջ անպիտան գտնված այդ ծառային արտաքին խավարը հանեք։ Տարակուսում եմ, թե ինչ պետք է անեմ, որպեսզի իմ անձն ազատվի այս ահագնալուր սպառնալիքներից, քանզի մեր ժամանակների չարության եւ բազմիշխանության պատճառով անկարելի է շրջել ամենուրեք աշխարհի բոլոր կողմերը եւ սուրբ առաքյալների նման Աստծո խոսքը քարոզել։ Թագավորանիստ քաղաք եւ հանրաժողով էլ չունի մեր ազգը, որպեսզի այնտեղ հայրապետական աթոռին նստելով ըստ առաջին հայրապետների եւ վարդապետների աստվածային պատվիրանները սովորեցնեինք մեր ժողովրդին։ Այլ որսորդներից եւ շներից հալածված այծյամի նման բնակություն ենք հաստատել այս քարանձավում եւ գյուղ կամ ագարակ էլ չունենք, որ կենցաղային անհրաժեշտ կարիքները բավարարեինք, նույնիսկ մի արտ էլ չունենք, որ վաստակով եւ աշխատանքով մեր պետքերը հոգայինք, եւ ոչ էլ որևէ տեղից օգնություն ենք ստանում, ինչպես ակնկալում էինք Քրիստոսին հավատացող թագավորներից եւ իշխաններից, այլ միայն Տեր Աստծուց, ինչպես Մարգարեն է խրատում ասելով. «Գցիր հոգսդ Տիրոջ վրա եւ նա կկերակրի քեզ», եւ դարձյալ ով հուսած Տիրոջը եւ ամոթով մնաց։ Այսպիսի վիճակում անգամ Աստծո դատաստանի սպառնալիքները աններող են ծույլ եւ հեղգ հովիվների հանդեպ, որոնք չեն արածեցնում Քրիստոսի բանավոր հոտը նրա աստվածեղեն վարդապետության մեջ եւ չեն խմեցնում Աստծո իմաստության կենդանի ջուրը։ Եվ քանի որ իմ նվաստությանս վիճակվեց այս հոգևոր տնտեսությունը, որի համար ոչ ոգու արթնություն ունեմ, ոչ մարմնի զորություն եւ ոչ էլ ըստ վերը նկարագրածի բարու ակնկալման ժամանակ, այդ իսկ պատճառով չգիտեմ թե ինչ անել։ Թողնել լքելը Հովվապետի հոտը հովվության խնամքից եւ գառնուկների գայլերի կողմից հափշտակվելը տեսնելը եւ անտեսելը անհավատության նշան է, մանավանդ Աստծո խոսքը իմացողի եւ ոչ տգետի համար, քանզի ըստ տերունական հրամանի, եթե մեկը տգիտությամբ անպատշաճ բաներ գործի, քիչ կգանակոծվի, իսկ երբ գիտությամբ, սաստիկ ու շատ։ Թեպետ եւ հիմա չկա մեկը, որ տգետ լինի բարու եւ չարի ընտրության մեջ, մարդը կամովին է տգիտանում։ Իսկ փութալ խրատելու եւ ուսուցանելու ըստ մեր աստիճանի գործի հարկավորության եւ Աստծո խոսքի կաթով մշտապես սնուցելու ի Քրիստոս մանկացածների հոգիները հնարավոր չէ անձամբ կատարել ներկա ժամանակի եւ տեղի դժվարության պատճառով։ Սակայն որպեսզի բոլորովին անպտուղ չլինենք ձեր առջև Սուրբ Հոգուց մեզ վստահված հավատացյալ ժողովուրդ, մենք եւ մեզ հետ եղած եպիսկոպոսներն ու վարդապետները արդար դատեցինք գրով հիշեցնելու ձեզ հին եւ նոր կտակարանների աստվածային պատվիրանները, այս բանում նմանվելով մեծ առաքյալ Պողոսին, որը ոչ միայն օտար երկրներ շրջելով, ինչպես ինքն է ասում, Երուսաղեմից մինչև Լյուրիկե ավետարանն էր քարոզում, այլև կապանքների մեջ լինելով, նամակներով հաստատում էր իր աշակերտներին, որը ցույց է տալիս գրելով. Աղաչում եմ ձեզ ես, բանտարկվածս ի Տեր, որ արժանավորապես ընթանաք այն կոչման մեջ, որին կոչվեցիք։ Նրա պես մենք էլ այս տոտ քարանձավում իբրև կամավոր բանտում եւ կապանքներում փակված, խոսքի փոխարեն մեր գրածով ենք խոսում բոլոր նրանց հետ, ովքեր լսելու ականջ ունեն։ Ձեր լսողությանն ենք երկրորդում ոչ թե մեր խոսքը, այլ առաքյալների, մարգարեների եւ եկեղեցու վարդապետների խոսքերի զորությունը։ Եթե դրանք լսելով հոժարությամբ ձեր մտքի մեջ պահեք ինչպես բարի եւ պարարտ հողը սերմացուն եւ գործելով պտղաբերեք Աստծուն, թե ձեր փրկության եւ թե մեր վարձատրության պատճառ կլինեք։ Իսկ եթե մեկը հոժարությամբ չլսի, այլ արհամարի այն որպես Աստծո դեմ ապստամբող կամ թե լսելով հանդերձ գործով արդարություն չպտղաբերի, այլ անզեղջ հոգով, անզգամ սրտով եւ անհուսությամբ միջև վերջ անդարձ մնա մեղքի մեջ, Աստծո եւ իր բոլոր հրեշտակների եւ ձեր բոլոր լսողներիդ վկայությամբ Քրիստոսի առջև մենք անհատույց կլինենք նրա արյան համար, քանզի չխորշեցինք եւ ոչ էլ դադարեցինք նրան Աստծո խոսքը պատմելուց։
Արդ ինչպես որ մարմնի անդամներից ամենապատվականն ու առաջինը գլուխն է իր բարձրության և զգայարաններն իր մեջ ունենալու պատճառով, և ապա կարգով մյուս անդամները, այնպես էլ հոգու անդամների մեջ որպես գլուխ մեծը և առաջինը հավատքի ճշմարտությունն է, և նրան են կապված, ինչպես մարմինը գլխին, արդարության մեծ և փոքր գործերը, ըստ Քրիստոս Աստուծո պատվիրանների։ Ուստի մենք նույնպես ամենից առաջ սկսում ենք բոլոր բարիքների գլխից, հավատքից, և այն լսողներիդ ենք ներկայացնում ոչ թե նոր բան ավելացնելով, այլ առաքյալների, մարգարեների և սուրբ հայրերի հիմքի վրա համառոտ խոսքով կառուցելով, որպեսզի որևէ մեկը չշեղվի ճշմարտությունից, անուս տգետների խոսքերը լսելով, որոնք ոչ թե ուղղափառ եկեղեցու դավանության համաձայն են, այլ Աստվածաշնչից դուրս բաներ են և դեպի կործանում են առաջնորդում լսողներին։ Այլ որպեսզի Պողոսի նման, որ ասում էր. «Գիտեմ, թե ում եմ հավատացել, գիտենաք, թե ում հավատացիք մկրտության օրը», կամ թե ուղղափառ քրիստոնյան ինչպես պետք է դավանի հավատքը։ Ուստի և սկսում ենք պարզ և հստակ խոսքերով ցույց տալ հավատքի ճշմարիտ դավանությունը։ Հարկ է և պատշաճ, որ Քրիստոսին երկրպագողները և Սուրբ Երրորդության անունով մկրտվածները խոստովանեն համագոհ երեք անձնավորություններին՝ Հորը և Որդուն և Սուրբ Հոգուն, որպես մի բնություն, մի աստվածություն և մի իշխանություն, համապատիվ և զուգափառ, որը ոչ թե ուրիշից ստեղծված կամ հետո սկսած, ոչ էլ ցածրությունից բարձրության կամ տկարությունից զորության հասած, այլ բոլոր հավիտյաններից առաջ էր, այժմ է և կլինի անվախճան հավիտյաններում։ Անեղ և անմահ էություն է, բնությամբ աներևույթ, սակայն արարածների համար երևացող, ամեն ինչ տեսնող և ամենքից անտես։ Հայրը անսկիզբ է և անծին։ Որդին ծնված է հոր բնությունից, սակայն անժամանակ, ոչ թե ըստ մարդկային ախտավոր ու անցավոր ծնունդի, որը մտքով իսկ անցկացնել է հայհոյություն է, ուր մնաց թե խոսքով բարբառել, այլ ինչպես լույսը լույսից է առաջանում և կրակը կրակից, և բաժանվելով չեն օտարանում միմյանցից, այլ մի են կրակի և լույսի, ծնածի և ծնողի ճառագայթն ու ջերմությունը, և երկուսի բնությունն էլ մի է, թեև անձով զանազանվում են իրարից։ Նույնպես էլ լույս Որդին լույս Հորից է առաջ եկել ծննդյամբ, և Որդու աստվածության կրակը Հոր աստվածության կրակից տարբեր չեն, այլ մի և նույնն են բնությամբ։ Իսկ Որդու ծննդյան օրինակը ոչ այլ ինչ է, եթե ոչ խոսքի ծնունդը մարդկային մտքից, թեև այս օրինակը ևս ամբողջությամբ չի համապատասխանում ճշմարտությանը։ Այս պատճառով էլ ասվում է բան ծնունդի անապական լինելու համար, իսկ որդի, քանզի հոր բնությունից է և ոչ նրանից օտար կամ արարած, ըստ Արիոսի հայհոյության։ Եվ անիմանալին իմանալու միակ միջոցը ոչ թե անքննելին քննելն է, այլ հավատալը Սուրբ Գրքում ասվածներին, որոնք հաստատում են, որ աստվածային ծնունդը անհասանելի է մտքին և խոսքով անճառելի։ Նույնպես և Սուրբ Հոգին ասվում է բխում Հորից և փառակից Որդուն, կատարյալ Աստված, որպես Հայրը և Որդին։ Երեք անձնավորությունները մի կամք ունեն, մի զորություն և մի արարչություն։ Հայրը կամեցավ ստեղծել երևելի և աներևույթ արարածները, Որդին անգոյից գոյացրեց և Սուրբ Հոգին նրանց իմաստությամբ զարդարեց։ Եվ նույն ինքը Աստծո բանն է, որ մարդուն իր պատկերով ստեղծեց և հանցանքից հետո երևաց նրան և բոլոր առաջին արդարներին, Նոյին և Աբրահամին, Իսահակին և Հակոբին, Հոբին և Մովսեսին, Ահարոնին, Հեսուին և այլ մարգարեների և խոսեց նրանց հետ։ Վերջին ժամանակներում Գաբրիել հրեշտակապետի ավետիսով իջավ կույս Մարիամի որովայնը և նրա բնությունից մարմին, հոգի և միտք առնելով, նոր և անճառելի միավորությամբ իր աստվածությանը միացրեց և մանուկի պես 9 ամիս որովայնի մեջ աճելով, ծնվեց որպես կատարյալ Աստված և մարդ, անշփոթ էությամբ և անբաժանելի միավորությամբ, մի Քրիստոս և մի անձնավորություն միացյալ երկու բնություններից։ Կաթնասուն եղավ որպես մարդ և հրեշտակներից փառավորվեց որպես Աստված։ Ամեն ինչի կատարիչը աշխարհի վրա շրջեց 30 տարի մինչև մարդկային կատարյալ հասակին հասնելը, որպես մարդ մկրտվեց ծառայից,
եւ հորից ու Սուրբ Հոգուց վկայվեց որպես Բարձրյալի որդի, որպես մարդ փորձվեց սատանայից եւ որպես Աստված հաղթեց փորձողին, քաղցեց, ծարավեց, ննջեց, արտասվեց եւ հոգնեց որպես մարդ, մարմնի օրենքներին ենթարկվելով։ Կատարեց նշաններ եւ հրաշքներ եւ ցույց տվեց աստվածային զորությունը որպես կատարյալ Աստված։ Կամովին չարչարվելու եկավ եւ անչարչարելին մեր չարչարելի բնությամբ չարչարվեց խաչի վրա, մահվանն անպարտականը մեռավ մեր մահկանացու մարմնով, կենթանացնելով մեր մեղքերով մեռած բնությունը։ Աստվածությանը միացած մարդկային իր հոգով գերեզման իջավ եւ կրկնակի ավերեց դժոխքը, դժոխքում գտնվողներին ազատություն շնորհելով, իսկ աստվածային մարմնի հարությամբ մեր մահկանացու բնությանը տալով մահվան ապականությունից հարություն առնելու հույսը։ Երրորդ օրը իշխանաբար հարություն առավ մեռյալներից եւ երևաց իր աշակերտներին 12-ին, 70-ին, 500-ին եւ այլ շատերին, որոնք իր վկաներն ու քարոզողներն եղան աշխարհում։ Եվ 40 օրերի ընթացքում երևալով խոսում էր նրանց հետ։ Եվ 40-րդ օրը երկինք բարձրացավ եւ բարձրունքներում մեր բնությամբ նստեց հոր աջ կողմը, որից անբաժանելի էր իր աստվածությամբ եւ պիտի գա նույն մարմնով, հոր եւ իր աստվածությամբ փառքով, մեռյալներին հարություն տալու եւ աշխարհը արդարությամբ դատելու համար, բարեգործներին տալով բարիքների ժառանգությունը եւ անվախճան թագավորությունը, իսկ չարագործներին իրենց գործածի համեմատ հավիտենական ամոթը եւ տանջանքը։ Եվ արդ հավատքի այս ճշմարիտ դավանությունը մեր միջի աստվածային տաճարի հիմքն է, իսկ բարի գործերը այս հիմքի վրա բարձրացած շինվածքն են, ինչպես որ Տերը Պետրոսի դավանությունը հաստատեց որպես վեմ, իր եկեղեցու իմանալի հիմք եւ իրեն որպես շինողի եւ բոլոր ազգերից իր ընտրյալների կատարած բարեգործությունները որպես շինանյութ, քարի, փայտի եւ այլ պետքերի փոխարեն։ Դարձյալ նա որպես ճարտարապետը եւ մենք հրամանակատար մշակներ, ինչպես որ ասաց իր աշակերտներին, առանց ինձ ոչինչ անել չեք կարող։ Պողոսը եւս գրում է. Ես Աստուծո իմաստությունը որպես հիմք դրեցի, որ է Քրիստոս եւ նրա ճշմարիտ հավատքը, բայց այլ է շինողը, այսինքն նա, որ կա եւ որ աշխարհ պիտի գա, իսկ շինելը գործերով է, որ կամենում է յուրաքանչյուր ոք, լինի չար, թե բարի։ Եթե մեկն այս հիմքի վրա շինի ոսկով, ասում է առաքյալը, որն արդարությունն ու ճշմարտությունն է, արծաթով, որը մտքի մաքրությունն ու սրտի սրբությունն է, թանկարժեք քարերով, որոնք բազմապատիկ առաքինությունների տեսակներն են, սեր, խոնարհություն, ողորմածություն, անոխակալություն, պահք, աղոթք, ժուժկալություն, սրանք եւ սրանց նմանները արդար հոգիների կողմից հավատքի հիմքի վրա դրված թանկարժեք քարերն են։ Իսկ մեղսասերների հոգիները, առաքյալն ասում է, իրենց շենքը հավատքի հիմքի վրա շինում են ոչ թե թանկարժեք եւ հաստատուն այս նյութերով, այլ անարգ եւ դյուրին փչացող նյութերով, այսինքն փայտով, խոտով եւ եղեգով։ Փայտը նշան է թանձրագույն մեղքերի, սպանության, պոռնկության, գողության, հափշտակության եւ սրանց նման այլ բաների։ Խոտը սրտում հավաքված չար խորհուրդների եւ եղեգը գարշ խոսքերի, որոնք մարդիկ իրենց բերանից թափում են լեզուն սատանայի գործիք դարձնելով, ընկերոջը թշնամություն անելով եւ անարգելով զանազան ու պես հայոյանքներով, որոնք գեղչկական բարբառով հիշոց են կոչվում, իսկ Սուրբ գրոց մեջ անեծք, թշնամանք եւ նման անվանումներ, որոնց մասին Դավիթն ասում է, թե անեծքներով, դառնությամբ եւ նենգությամբ լի է նրա բերանը։ Եղեգի են նմանվում նաև սուտը, չարախոսությունը, մատնությունը եւ այլ սրանց նման անիրավ խոսքեր։ Այս երկու հակառակ թանկարժեք եւ անարգ շինանյութերը առաքյալն ասում է հուրը պետք է ընտրի, քանզի հրով պիտի հայտնվի դատավորը։ Եթե հավատքի հիմքի վրա շինված գործը ոսկի է, արծաթ եւ թանկարժեք քարեր, որոնք չեն փչանում, այլ սրբվում հրից, գործողը պիտի ապրի եւ վարձատրվի։ Իսկ եթե գործը խոտ է, եղեգ եւ փայտ, որոնք հեշտորեն փչանում են նույն կրակից, այն գործողը պիտի տուժի։ Որովհետեւ ինչպես ապարանքը միայն հիմքով չի կարող մարդկանց բնակության համար բավական լինել, այլ կարիք ունի պատերի, ձեղունների եւ այլ շինությունների, նմանապես էլ միայն հավատքով առանց գործերի ոչ ոք չի կարող իր անձը Աստուծո տաճար դարձնել։
Եվ ինչպես գլուխն առանց մարմնի հետ կապվելու չի կարող կենդանի մնալ, ոչ էլ մարմինն առանց գլխի, նմանապես հավատքն առանց գործերի եւ գործերն առանց հավատքի երկուսն էլ մեռած են ըստ առաքյալի։ Ուստի աղաչում եմ բոլորիդ, որ արդարության գործերն էլ միացնեք ձեր ճշմարիտ հավատքին, որ նավազանի ծնունդից ստացաք եւ հաստատությամբ պահում եք, որպեսզի միայն մեկ աչքով չլուսավորեք ձեր հոգիները, այլ երկուսով պայծառանաք։ Եվ մի վստահեք անմիտների սնոտի հույսին, որոնք ասում են, թե միայն հավատքի ճշմարտությունը բավական է քրիստոնյային փրկելու տանջանքներից եւ արժանի անելու արքայությանը։ Քանզի ինչպես մեռած անդամները մարմնի գործնեությանը ոչնչով պիտանի չեն, այնպես էլ մեռած հավատքը հոգուն զորություն չի տալիս, այլ մանավանդ այն ունեցողին ավելի մեծ տանջանքների է պարտավորեցնում, նման նրան, որ մեկ տաղանդը պահեց եւ ընկերների պես չշահեց։ Քանզի տաղանդը հավատքն է եւ տաղանդների շահը գործերը։ Իսկ թե ինչու է առանց գործի հավատքը մեռած ասվում, հայտնենք նրանց, ովքեր չգիտեն։ Հավատքն ունի մեկ անուն, բայց երկու զորություն։ Առաջինը դավանության հավատքն է, Սուրբ Երրորդության խոստովանությունը, որ յուրաքանչյուր անձ ավազանից ստացավ։ Երկրորդն այն հավատքն է, որ Սուրբ գրքում գրված խոսքերը, որոնք Սուրբ Հոգին խոսեց մարգարեների, առաքյալների եւ եկեղեցու վարդապետների բերանով, սուտ եւ առասպել չի համարում, այլ հավատում է, որ ճշմարիտ եւ ուղիղ են, որպես թե իր աչքերով է տեսնում այն բոլորն, ինչ եղել է, պիտի լինի եւ որ է։ Եղածը այն է, որ պատմում են, թե բոլոր երևելի եւ աներևույթ բնությունները գոյություն չունեին եւ Աստծո հրամանով ստեղծվեցին։ Նաև արարածների ստեղծումից հետո Աստուծո կատարած սքանչելիքներն ու հրաշքները, որոնց մասին պատվում են Հին եւ Նոր Կտակարաններում։ Լինելիքներն այն է, որ ասում են, թե Աստուծո կողմից բարեգործներին վարձատրություն կտրվի, իսկ չարագործներին տանջանք ու հավիտենական հուր։ Իսկ այն է, որ իրենց բոլոր խոսքերի մեջ քարոզում են, թե Աստված մոտ է բոլորին եւ ոչ հեռու եւ գիտի մարդկանց բոլոր բարի եւ չար խորհուրդները, անսխալ կերպով լսում է, ինչ որ խոսվում է լեզվով եւ հայտնապես տեսնում այն, ինչ ծածուկ գործում են մարմնով, քանզի չկա մի արարած, որ անտեսանելի լինի նրան։ Արդ ամբողջ սրտով այս բոլորին հավատացողն է, որ ունի կենդանի հավատք, որ երբեք չի հանդգնում սրտում չարություն խորհել կամ բերանով անիրավություն խոսել կամ հոգով մեղք գործել։ Քանզի եթե մեկ ուրիշի ներկայությամբ մարդիկ զգուշանում են անարժան գործ կատարելուց, ապա նա, ով հավատում է, թե Աստված տեսնում է, ինչպես կհանդգնի համառորեն չար բան խոսել կամ գործել։ Իսկ նա, ով խոսքով է միայն Աստված խոստովանում, բայց գործով ոչ, նման մարդու հավատքը մեռած է համարվում։ Եվ արդ քանզի այս սուրբ աթոռի ծառայության գործում Տիրոջ կողմից մեզ վստահված առաջնորդական բազմատեսակ գործերի կողքին կա եւ բժշկի պաշտոն ու գործ, ուստի ինչպես բժիշկն է հիվանդների ախտարար ցավերի պատճառները ճանաչելով հրամայում հրաժարվել վնասակար բաներից եւ առողջարար դեղեր ու կերակուր ընդունել, այնպես էլ մենք Քրիստոսի ընդհանրական եկեղեցու հոգեվոր բժշկությամբ մտահոգ մտքի աչքով տեսնում ենք, որ թեև ոչ բոլորի, սակայն աշխարհի մեծագույն մասի մոտ իր մեռելոտի գործերի պատճառով նաև մեռած է հավատքը։ Եվ որպես բժիշկ ցանկանում ենք ցույց տալ բոլորին իրենց մահաբեր ախտերի պատճառներն ու հոգիները կենթանացնող դեղերը։ Եթե դրանք վերցնեք եւ առանց դժկամության խմեք եւ խոստովանությամբ ու ապաշխարությամբ ձեր հոգիներից թոթափեք ապականող մաղձերի դառնությունը, արժանի կլինեք Աստուծո ողորմությանն ու նրա խոստացած բարությանը։ Իսկ նրանց, ում ախորժելի չեն մեր ասացները, կամ ծուլության եւ մեղսասիրության եւ կամ մեզ արհամարելու պատճառով, այնպիսիներին մարգարեի խոսքն ենք ասում. ով անօրինանալու է, թող անօրինանա, եւ ով արդարանալու է, թող արդարանա։ Մենք մեզ հրամայվածը որպես տեսուչ կատարենք բարձր դիտանոցից, ձեր ականջներին հնչեցնելով Աստծո պատվիրանները, այնուհետև անելը կամ չանելը յուրաքանչյուր անձի կամքն է։ Բայց ոչ ոք թող չմտածի, թե մենք մեզ մեղքի ախտերից ազատ համարելով բժշկական այս դեղը ձեզ ենք մատուցում որպես հիվանդների, այլ ամեն ոք թող գիտենա, որ մենք ամենքից ավելի կարիք ունենք հոգու բժշկության։ Բայց եթե հիմար հիվանդը մերժում է իր առողջության դեղը, որ մատուցում է իրեն մի հիվանդ բժիշկ, տեսնելով նրա մարմնի ցավերը,
ապա իմաստուն մարդը չի հետաքրքրվում բժշկի բնությամբ, առողջ է թե հիվանդ, այլ քննում է դեղի օգտակարությունը, առողջարար է թե վնասակար։ Արդ դուք էլ մեր անարժանության և հոգևոր պարտականությունների թերությունների պատճառով մի արհամարեք և ընդունեք ձեր անձերում հոգիների օգտակար դեղը, որը ձեզ ենք մատուցում։ Աղաչում եմ, ընդունեցեք այն սիրով և հոժարությամբ, ոչ թե մեր փառքի և պատվի համար, որը ոչ ոքից չենք պահանջում, թեև արժանի լինեինք, այլ հանուն Քրիստոսի սիրո, որ մեզ կանչեց դեպի իր արքայությունը և փառքը։ Քանզի թեև մենք անարժան ենք, սակայն մեր խոսքը, քանի որ աստվածային է, արժանի է ընդունելու, և ընդունելն ուրիշ բան չէ, եթե ոչ գործով կատարելը։ Ուստի աղոթենք միմյանց համար, մենք ձեզ համար, ինչպես գլուխը մարմնի, որպեսզի մտադյուրությամբ ընդունեք աստվածային այս խոսքի սերմը ձեր սրտերում և Աստծուն պտղաբերեք բարի և պարարտ հողի երեքից որևէ մեկ պտղաբերությամբ։ Իսկ դուք էլ մեզ համար, ինչպես մարմինը գլխի, առողջանալու հոգևոր հիվանդություններից և զորանալու զգայությունների տկարություններից, որպեսզի եթե տեսողությունը կուրացնող գերան ունենանք մեր աչքում, նախ այն հեռացնենք, որպեսզի կարենանք ուրիշների աչքի շյուղը տեսնել և մաքրել, և բացենք խցանված ականջները աստվածային ձայնի հնչման ճանապարհը բռնելու, հոտոտելիքները հեղված անմահության յուղի բույրով անուշանալու, ճաշակելիքները կենաց հացի համար քաղցելու և ծարավելու, անհագորեն հագենալու արդարությամբ և իմաստությամբ և լեզուները, որ Աստուծո փառքի և նրա խոսքը լսողների համար են, Տիրոջ հրամանով նախ անձին, ապա ուրիշներին սպասավոր լինելու համար, աղ լինելով նեխածներին և լույս խավարածներին։ Դրա համար էլ զանազան ձևերով երկուսն էլ ներկայացնում ենք լսողներիդ, հոգով պայծառացածներիդ լուսափայլ խոսքի ճառագայթը և մթագնածներիդ կամ նեխածներիդ աղի օրինակով հանդիմանող մորմոքը։ Ուստի և այժմ սկսում ենք արժանիներին նախակարգել մեր խոսքը։